ինչ սպասելիքներ ունեք այս հանրավակից, կարծում եք ժողովրդական ճնշումը կնպաստի, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ես թվում է արդեն կգիտակցի ինքը իր անելիքները, առաջին որևէ բան չասենք, բայց դուք տեսնում եք արդեն ոգևորությունը, եթե ինքը իր խոսքի նկատմամբ ունի մի փոքր հարգանք, մի քանի անգամ պնդել է, եթե ժողովուրդը դուրս գա և պահանջի իմ հրաժարականը, ես չեմ ընդվզի, այլևս ինքը ընդվզելու որևէ բան չունի և դա իր համար փրկություն է։ Մի քանի օր է երեկվանից հայտարություն է ընչում, անվտանգության ծառայությունն է հայտարություններով, ոստիկանությունը հայտարություններով է հանդես գալիս, որ զանգվածային անկարգություններ են կազմակերպվելու, այս հայտարություններին ինչպես եք վերաբերում, կարծում եք իշխանությունը… Ոչ ենք անում ազգային անվտանգության և ոստիկանությանը, որ ուշադիր լինեն իրենց թիմին, այսինքն իշխանության թիմին, որովհետև սադրիչները նրանց մեջ կարող են լինել, մեզ մոտ պետք է լինեն խաղաղ երթեր, աննազանդության ակցիաներ, որը օրենքի սահմաններում է և որևէ ակնկալիք չունենք։ Մենք մեր նպատակին պետք է հասնենք խաղաղ ճանապարհով։ Կարծում եք իշխանությունը քաղաքացիական բախումներ կհրահրի։ Դա իրենց պրոբլեմն է։ Ամենայն դեպս մեր կոմից նման դրդումներ չեն լինելու և մենք պետք է աշխատենք զսպենք նմանատիպ երևույթներ։